Հանունհո Եղորդվո Եհովհու Իսուսհո, ամեն։ Եվ ահա, երբ Աստծո խոսքը սերմանվում էր, մի մասը ընկավ ճանապարհի եզրին, և երկնքի թռչունները եկան և կերան այն։ Աստծո խոսքը սերմանում է մեր սրտում, և մեր սիրտը ունի սահման, սրտի սահմանը կամքն է։ Խոսքը սերմանվում է մտքից, հասնում է սրտի սահմանին, այսինքն մեր անդաստանի սահմանին, կամքին, և նոր մտնում է մեր սիրտ։ Եվ եթե սահմանապահները փակում են դռները, չի մտնում Աստծո խոսքը մեր սրտի անդաստան։ Այսինքն, երբ որ մարդ իր կամքը փակում է Աստծո խոսքի առջև, թույլ չի տալիս, որ Աստծո խոսքը նրա մեջ սերմանվի, ապա Աստծո խոսքը սիրտ չի հասնում։ Առաջին մասը ճանապարհի եզրին ընկավ, մտքից ընկավ կամքի մեջ, կամքի սահմանին, և կամքը թույլ չտվեց սիրտ մտնի Աստծո խոսքը։ Սատանան բռնել է մարդկանց կամքը և թույլ չի տալիս, որ Աստծո խոսքը մտնի մեր սիրտը։ Այս մարդիկ կամազուրկ մարդիկ են, որ սատանայի խաղալիք են դարձել, անընդհատ մեղքի չարիքների անորոշությունների մեջ են, կարծես դիվահար լինեն, և չեն էլ հասկանում, որ իրենք իրենց կամքը չեն կատարում, այլ չարի թելադրանքը, ինչպես մեր Տերն է ավետարանում ասում, թե ով մեղք է գործում, մեղքի ծառա է, ծառայության մեջ է, իր կամքը չունի, այլ չարի կամքն է կատարում, և բնականաբար մեղքի ծանը ծառայության, դիվահարության մեջ եղող մարդը չի կարող Աստծո խոսքը իր սրտի մեջ ընդունել։ Արդեն իսկ իր սրտի սահմաններից հեռացված է Աստծո խոսքը, հալացված է։ Առաջին մասը ընկավ ճանապարհի եզրին, և սատանան, որ նստել է մարդու սրտի մեջ, իր արուսյակներն էլ, իր արբանյակներն էլ նստել են կամքի վրա, պահպանում են սրտի սահմանը, որ հանգարծ Աստծո խոսքը նրա մեջ չմտնի։ Անմիջապես ոչնչացնում են Աստծո խոսքի սերմերը, և նրա սիրտը չի ընկնում։ Երկրորդ մասը ընկավ ժայռի ապառաժների մեջ, որտեղ շատ հող չկար։ Ովքեր են ժայռ ապառաժ? Հպարտ, ամբարտավան մեծամիտ մարդիկ, նրանց մեջ պարարտություն չկա, հող էլ չկա, այնքան քիչ է հողը նրանց մեջ, միայն ժառեր են, ինքնահավանություն, ամբարտավանություն, եսասիրություն, որ Աստծո խոսքը եթե ընկնում էլ է ժայռերի արանքներին կամ կանգնում է, կամ եթե հաջողվեց այդ ժայռերի արանքներով մի կերպ հասնել իր սրտի մեջ, որտեղ հողն էլ այնքան քիչ է, մի կերպ եթե հասցրեց, արմատներ գցեց, մի քիչ աճել, ոչ ջրվում է, արեգակն էլ ծակում է, չորացնում է, վերանում է, գնում է, ժայռերի մեջ չես կարող սերմեր ցանել, չեն աճի, եթե աճեն էլ կչորանան անբարենպաստ պայմանների պատճառով, այդպես էլ հպարտ ու ամբարտավան մարդկանց մեջ, որ ժայռ են, կարծրացած են, կարծրասիրտ են, Աստծո խոսքը ընկնում է, մի քիչ կարող է ինչ-որ շարժ տալ, բայց հենց մի քիչ հալածանք եղավ, նեղություն եղավ, այսինքն հպարտ մարդուն ասեցին, քրիստոնյա ես դարձել, եկեղեցի ես գնում հավատ, չէ, ես ինչ քրիստոնյա, ես հավատացյալ չեմ, ես եմ, այսպես ամբարտավան մարդը, քանի որ հպարտությունը թույլ չի տալիս, որ խոնարհվի, Աստծո խոսքը նրա մեջ չի պտխաբերում, չորանում է, վերանում է, գնում։ Այնուհետև մի մասը ընկավ փշերի մեջ, փշերը ագահ մարդիկ են, ովքեր իրենց ագահության պատճառով այնքան հոգսեր են իրենց վրա վերցնում, այնքան զբաղմունքներ ունեն, այնքան չակերտավոր կարևոր գործեր ունեն, որ Աստծո խոսքը կարևոր չի ինձ համար։
Մի պահ ընկնում էր իրենց սրտի մեջ, մի քիչ կարող է աճել, բայց կարևոր գործերը, ագահությունը, իրենց աշխարհային ձգտումը, զբաղմունքները խեղդում են Աստծո խոսքը, ամեն ինչի համար ունեն ժամանակ, կարողություն, ուժ, եռանդ, բայց ոչ Աստծո խոսքի համար։ Եվ այդպես ընկնում է սերմը և խեղդում են փշերը, փուշը ագահությունն է, փուշը այս աշխարհի հոգսերն են, զբաղմունքներն են, որ թույլ չեն տալիս, որ Աստծո խոսքը աճի մեր մեջ։ Վերջին մասը, չորրորդ մասը, ինչպես Ավետարանն է ասում, ընկավ պարարտ հողի մեջ։ Որն է պարարտ հողը? Այն հողն է պարարտ, որ երբ սերմանում ես, քո սերմանից ավելին է պտուղ տալիս, ինչպես Ավետարանն ասում է, մեկի դիմաց գոնե 30, եթե ավելին 60, եթե շատ ավելին, ապա 100, բայց ոչ պարարտ հողը այն հողն է, երբ որ քո սերմանածից քիչ ես դու ստանում, կամ քո սերմանածի հավասար ես ստանում, այս երկու պարագաներում հողը պարարտ չէ, իսկ հոգևոր իմաստով, երբ որ Աստծո խոսքը մենք լսում ենք, և մեր չար գործերը ավելի են լինում, քան բարի գործերը, մեր մեղքերը ավելի շատ են, քան մեր ապաշխարությունը, ապա մենք պարարտ հող չենք։ Եվ եթե անգամ հավասարեցնենք էլ, նույն չափ մեղքեր գործենք, նույն չափ բարի գործեր անենք, կրկին Աստծո խոսքի համար մենք պարարտ հող չենք, լավ իմանանք, ապաշխարությունը ավելին պետք է լինի, քան մեղքերը, բարի գործերը շատ ավելին պետք է լինեն, քան չար գործերը, որպեսզի մենք լինենք պարարտ հող, այլապես չենք կարող պարարտ հող լինել Աստծո համար։ Ուրեմն այս երրորդ պարարտ հողը ընդունեց Աստծո խոսքը և սկսեց մաքրել իր միջից որոմը, մոլախոտերը հանել, այսինքն մեղքերը հեռացնել, սիրտը մաքրել, ջերմացնել աղոթքով, ջրել արտասուքներով, Աստծո շնորներով ցողել և սկսեց պարարտ հողի մեջ Աստծո խոսքը պտուղ տալ։ Առաջինը 30 պտուղ տվեց, 30 ովքեր են, ովքեր իրենց կարողության չափով ու սահմանով ամուսնանում են, ընտանիք են կազմում, երեխաներ են ունենում, ընտանիքատեր ամուսնացած քրիստոնյաները 30 միավորից ավելին չեն կարողանում շահել, ինչու, որտև իրենց ընտանիքի հոգսը իրենց հերիք է։ Մի կերպ եթե կարողանան քրիստոնյա երեխաներ դաստիարակել, մեծացնել, ապա 30 միավոր կշահեն, դրանից ավել չեն կարողանում, ինչպես Պողոս Առաքյալն է ասում, թե ով որ կին է առնում, մտածում է, թե ինչպես հաճելի լինել կնոջը։ Իսկ նրանք, ովքեր ամուսնացան, բայց ես այն ինչ-ինչ պատճառներով իրենց ամուսնուն կամ իրենց կնոջը կորցրեցին, այսինքն այրիներ դարձան կամ ամուրիներ եղան, ապա և եթե շարունակեցին իրենց կյանքը սրբությամբ, իրենց կնոջ կամ ամուսնու մահվանից հետո աշխարհային կյանք չմտան, այլ շարունակեցին աղոթքի կյանքը, ավելին են շահում, այրիները 60 միավոր են շահում, իրենց կյանքի մի մասը 30, 30 էլ ավելի և դառնում է 60 միավոր։ Եվ եթե մինչև վերջ այդ կարգավիճակում մնան այրիացած սրբությամբ, ապա 60 միահովորը կապահովեն, իսկ 100 միահովոր շահում են նրանք, ովքեր հենց իրենց կյանքի սկզբից էլ իսկ կուսության, սրբության հրեշտակային կերպը ընտրեցին, ամբողջովին նվիրվեցին Աստծուն, ամուսնական կյանք չմտան, մեղքերի մեջ չթավալվեցին, այլ իրենց ամբողջ կյանքը սրբությամբ, կուսությամբ անցկացրեցին, 100 միավոր են շահում, կատարյալապես,
որտեղ պտուղ են տալիս Աստծուն 100 հրապատիկ, իրենց մտքով, հոգով, սրտով, զգայարաններով։ Մենք որոշենք մեր կարողությունները, մեր չափը։ Չլինենք անպտուղ, անբերի հող։ Պտուղ տանք Տիրոջը, կամ 30-նավոր, կամ 60-նավոր, կամ 100-ավոր։